Զգուշ արի, մի խանգարի։ Ապա ո՞նց ա դեմից, մարդկանց դեմ են ուրիշը հանգ բացի, էս ո՞նց ա չեխերին դեմ։ Դեմ ենք բոլորով։ Մարդկանց ես իսկ կբացատրես, ես ես քան մարդը։ Դու դուրս արի, դու դուրս արի, ստեղ մի խանգարի։ Ա դու ես խանգարում ես։ Դու ես խանգարում։ Դուրս արի այ բանա, դուրս արի։ Ա չէ դուրս գա։ Դու քեզ ես մի բան, ամա տլիկ քեզ։ Ամա թե ծախված շուն։ Քեզ մենակ եմ ասում, այ ծախված շուն։ Ինչ ասա։ Չի կարելի, չի կարելի։ Ես տակ խոսամ։ Ժողովուրդ ջան, ես ձեր կարծիքները արտահայտեք, լսենք, որ մեր նախարարության ներկայացուցիչը իմանա։ Լսեք լավ, ժողովուրդ ջան։ Երկու բան ասեմ, դուք ոնց կընդունեք, ընդունեք։ Ուրեմն նախկինը մենք նորից մարդկանց թույլ ենք տվել, հիմնարկություն կար, որ դիմել էր, որ արևելյան և արևմտյան կողմերը էլի հանքային արտադրություն ստեղծեն։ Ոչմ, մենք թույլատվությունը տվինք։ Հասարել են տվել։ Մենք համաձայն ենք, այ այսօր համաձայն ենք, որ իրանք իրար հետ համագործակցեն։ Իրար հետ եթե համագործակցեն, մեզ համար շատ լավ կլինի։ Այսինքն դուք կողմ եք, որպեսզի ավելի շատ քանդվի, հա։ Ես ասեմ, մենք ավելի շատ ինչ ա նշանակում, ես կողմ եմ, ես ինքս։ Միշտ էլ աջակցել եմ, որպես մի րոպե, հա։ Որպես վարչական ղեկավար պիտի չեզոքություն պաշտպանի։ Չեզոքությունը Չեզոքությունը սենց է։ Ինձ մա ճիշտը նա է, որ երկու ընկերություն միասին աշխատեն, մեր գյուղին ինչ-որ մի լավ բան Լսեք, ստեղ նոր բանից լսումն ա, երկարացման լսումն ա։ Դուք խոսած եք, Քարաբերդի մի քանի մարդկան նրանք են որոշումը, նրանց ասածները ոչ մեկը հաշվի մենք Խոսած է կամ էլ ում դեր ասած է, լսեք մեր ուրիշները, Ես եմ խոսում, всё։ Ասի ես եմ խոսում։ Չեք լսում։ Всё, սուսեք։ Հիմա մեր նախարարության աշխատակիցը խոսում։ Всё։ Հանգիստ։